Նարանե գոլդեն գերությունը Խաչենի ձորակի 7 գյուղերի, Քոլատակի, Թբղլուի, Վանքի, Ծմակահողի, Գառնաքարի, Արաչաձորի եւ Շահմասուրի 0-ից 13 տարեկան 700 երեխաների համար պատրաստել է ամանորյա նվերներ։ Երեխաների համար սկսել ենք բարեգործական այս ծրագրերը ամանորյա տոների արդիվ։ Էլի ունենք կատարած աշխատանքներ բարեգործական, մեր պետության ծանր ժամանակաշրջանից հետո մեկ երեխաները մեր ապագանն եւ ամեն ձեւ պիտի այդ երեխաներին ոգևորինք եւ նոր ուժ ոգեշնչենք նրա մեջ։ Տնորենի հավաստմամբ Նարանե Գոլդ ընկերությունն առաջին անգամ չէ, որ հանդես է գալիս բարեգործական նախաձեռնությամբ, այն կրելու է շարունակական բնույթ։ Առաջին կանգառը Քոլատակում էր, որտեղ երեխաները ուրախությամբ ու ոգևորությամբ են դիմավորել Ձմեր Պապին ու ստացել ամանորյա նվերները։ Հնգամյա Դավիթը հետաքրքրությամբ եւ անհամբերությամբ է եկել իր բաժին նվերը ստանալու եւ հանդիպելու Ձմեր Պապին։ Ձմեր Պապին քաղաքան է եկա։ Պարտակա փեդեկա։ Ծոնցապես Սոկ ծամում ինքս սոկ։ Միջոցառումը պատերա հետ պատերազմյան շրջանում իհարկե այս միջոցառումն են լավաբար կազմակերպվում է, երեխաները ճիշտ է իրավիճակը ինքնաց ստացված, որ երեխան էլ չեն կարողանում ուրախանան մեծահասակները, որովհետև գիտեն պատերազմից հետո շատ սարվածը շատ դժվար է որ ատանելը, բայց համենայն դեպս երեխաների համար ստա իրականություն ունի, որ երեխան պիտի ուրախանա։ Քոլատակի միջնակարգ դպրոցի երեխաները մեծ սպասումներ ունեն գալիք տարվա հետ, նրանց արտասանությունները հենց դա են փաստում։ Մի տարի էլ անցավ մեզնից, մի տարով էլ մեծացանք, հիմա ստացանք նորով, սակայն մի տարով էլ ջայլացանք։ Ամենուրեք մանուկուցեր, շրթերին երկու ժպիտ, ես սրտաբաց, եւ հյուրասիր բարև կտան խնդաշիրտ։ Այս մի տոնին հարգավոր է, կարմրաթուշիկ ջանանոշիկ, նախշունում վարմին տոնածար, Ձմեր Պապի մութ անտառից, մեր գետակի որնից հսկա, կամ էլ բռի գանգուրների մանուկների խաղաղություն խմբով թող սկսվի։ Ամեն հոգու ամեր տուն անջում է ջերմախթան ոչ աշխային խաղացունակություն ու բերգանք։ Իսկ Վանքի Գուրգեն Հայրապետյանի անվան դպրոցի աշակերտները նվերները ստանալուց հետո իրենց ցանկություններով ու երազանքներով են կիսվել։ Ուրախ ու Ձմեր Պապին, որ նվերները տուա, ոչ ինչու Արցախում կրեվին ու ուրախ ապրենք։ Շնորհակալություն Նարանե Գոլդ ընկերությանը, որ մեզ ուրախություն է պարգևել։ Նարանե Գոլդ ընկերության տնօրեն Արմեն Սարգսյանի խոսքով ընկերությունը Մարտակերտի շրջանի Վանք համայնքում զբաղվում է հանքարդյունաբերությամբ։ Մոտ մեկ ամսից ընկերությունն ամբողջովին շահագործման կհանձնվի և կբացվի ավելի քան 300 նոր աշխատատեղ։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։